Կորոնավիրուսով վարակվածների թվերը օր-օրի ավելանում են Մահաթիվը աճում։ Հիվանդանոցներ աշխատում են գերծանրաբեռնված։ Թթվածին արտադրող կայանը գործում է օրը 24 ժամ։ Հիվանդանոցներում շատանում են թթվածնի կարիք ունեցողները։ Անցյալ շաբաթ մեր բահանջը 4 անգամ ավելի էր, քան թե մեր արդատրանքը։ Այս շաբաթ թիվերը չունեմ իմ մոտ, բայց ադկարքին է։ Ինչպես նշեցի, առողջապահության նախարարությունը մեզի դիմաց էր, որ իրենք վերցնեն մեր բոլոր արդատրանքը, այսինքն իրենք բաժանեն ժողովրդին, անգի առաջ հիվանդանոցները մեզի թիմում էին, բերում դանում էին։ 60 տարի շահագործվող կրիոգեն կենտրոնը համավարակի ծանրաբեռնվածությանը չէր դիմանում, խափանումները արդեն ամեն օր էին։ Այդ իրավիճակը բարդացնում էր թթվածնի արտադրությունը, կայանը չէր հասցնում բավարարել պահանջարկը։ Հիմա լաբորատորիան նոր կրիոգեն կայան ունի, ԱՄՆ հայ բժիշկների կազմակերպությունների աջակցությամբ կենտրոնը նոր աշխատակիցներ է ընդունել։ Հին կայանը սարքել և օգտագործել, որքան որ կարելի է, մեզի համար շատ կարևոր կայան է։ Նպատակը այն էր, որ ունենանք ավելի թթվածին, որ կարողանանք մշակել որոշ ուղղություններ գիտության մեջ, տեխնոլոգիայի մեջ, որ այս վարկյանից չունենք։ Ալեխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայի թթվածինը օգտագործվում է նաև գիտության տարբեր ոլորտներում։ Ալադավթյան, ժամ լրատվական։